Hanım ol, gebort ol, gebort buyun, sırp ol, amen. Herkes asbaz, herkes harakız amenaylidir, herkes. Mer azgi sireli zavaknere sabahum gıhrabiren astuzo tarnanu ye mergegeget svo aspars als korimas agotkin harero aselu herkes olmasmaz. Mer yankin ahbüre astaz inkne. Mer yankin imast ork un nabadak dvoğu astaz inkne. Edeba par boç miyayn Mer yankı da hul bahemun putrishvar bayman nerun betke aman astuzo al nicht Mer yankı yurakanchur or yurakanchur bah park talo astuzo astaz ink ne Մեր ունեցած շորտներում, մեր կարելություններում ու մեր հաջողությամբ աղբյուրը։ Սիրելի ժողովուրդ հայոց, այսօր իմ հայրական պատգամիս ճամփով ուզեմ կարևորությամբ երեք հաստատումներ կատարել և ապա հագիրջ կերպով անդրադառնալ յուրաքանչյուրին։ Առաջին, Լիբանանի հայություն, մի վհատիր, մի հուսահատիր, մեր ամբողջ ազգը Քեզի հետ է։ Երբ օրումը Քրիստոսի աշակերտները փոթորիկի բռնվեցան, Քրիստոս անոնց դառնալով ասաց, «Մի վախնար, ես քեզի հետ եմ, այլ հավատացեք»։ Լիբանանի հայրություն թուն երբեք Հշտարության դիմաց չես ընգրկած, չես նահանջած, չես վախծած, այլ վերադորոք հադատքով, հույսով ու դեսնականով, ու կյանքըց վերագազմագերված, ներկա հանքրվանը, Լիբանանի հայության կյանքին գիտեմ, դժվար հանգրվան է, հարն պայմաններում մեջ կապրինք, ինչ որ պատահած է մի քանի օրեր առաջ, աննախընթաց է իր դարողությամբ, ծավալով ու հետևանքներով. Ինչ որ ես մեր ժողովրդի մեջ տեսա, բայցում եմ մի քանի ժամ հետո ու վկայեցի, տակավին քիչ էր իմ տեսածս, իմ լսածս, օրեր գանցին և մենք ավելի գսկանք ու գաբրինք, պատահած բայցումին ծանր հետևանքները։ Ես ապրած եմ
Lipanyanandan daktabi amenin zanır orer. Daslı yotr dariner. Orası Lipanani araç nor perjo odurtin het yegatın. Rum perudak. Aganneru meç kalelov. Nuinis aç serkis varahu. Ham kuştu stacatın. Sakın sarayatın merjo odurtin. Եվ Լիբանանի հայությունը աբերագեն քյունիկի նման հարություն արած է ու վերականգնած։ Ճիշտ է, Լիբանանի Բեյրութին հանգիստի մեջ կատարած պայթյունին հետևանքները աննախընթաց էին։ Օդարդելու վկայության երկրորդ Հիրոշիմա էրոր պատահեցավ Բեյրութի մեջ։ Անոր հետևանքները եղան քանդիչ նաև մեր ժողովրդին, Բեյրութեն, Աշրեֆեին, Հայաշենեն, Հաջնեն, Խալեբադավիեն, Բուրչամուդեն, Սկսյալ մինչև Դորա, Անտիլյաս և մինչև Թշնոց բույն ջիբել։ Մեր ժողովրդին հետ ես էլ ապրեցա ձեր ցավը, ձեր դարաբանքը, ձեր ընդվզումը, ասելով ինչու այս ոճիրը մարդոց կողմ է արտոցտեմ։ Սակայն ժամանակը հասած է, որ մենք միասնապար շրջանցենք ներդատակնաբը և միասնապար հավաքական ճիքով փորձենք Լիբանանի հայությունը ուղղել հետի վերականգնում, վերաշինություն, վերագազմագերպում։ Այս է մեր առջև բացված միակ ճամփան։ Եվ այս ճամփեն մենք պիտի քալենք միասնապար, սերսերքի, սիրտ-սիրտի, միշտ մեզի հետ ունենալով մեր ողջ ազգը, Հայաստանը իր պետության ժողովուրդով, Արցախը իր պետության ժողովուրդով և ամբողջ սփյուռքը։ Հետևաբար Լիբանանի հայություն Քրիստոսի բարերով կսեմ մի վախնար, առավել հավատքով, առավել հույսով թոդեմ ընդմած, քալե հարաջ, և մենք բոլորս միասին պիտի քալենք ձեզի հետ Լիբանանի հայության վերականգնումը, մեր ողջ ազգին դակնավը պետք է դառնա ու նաև ու մանավանդ գործոն մասնակցություն։ Երկրորդ հաստատում, Լիբանանի հայության հոսարացումը Հայաստանի ըսփյուռքին ոչ հայության հոսարացումն է։ Սա լոզունգ չէ, սա սկսական արտահայտություն չէ, սա դեսական հղացք չէ, այս մոլորակին վրա արդյոքը գտնվի հայմը, որ չի գիտեր, թե Լիբանանի հայությունը անցնող տասնամյակներում ինչ տված է ազգին, ինչ կատարած է մեր ազգին
холод на каварнерен днес. А я стана ангарче, аспирки хайтян аранскаин перегадаручуна, и банани хайтюна станцназер. Մեր բանջարության երթական կյանքի ընկերային մարզերներս եւ մեր կյանքի բոլոր դաշտերներս իփանանի հայությունը առանցքային թեր կատարած է այսօր հաջարակ իփանանի հայության քանակական իմաստով գործուցած իր թևին Որակային իմաստով նույնն է իփանանի հայությունը։ Մեզ համար էականը որակն է, ոչ քանակը։ Որևէ անձ, որևէ գերություն, որևէ գազմագերություն իր քանակով ունեցածով չի չափի ու մեր չչափի։ Այլ որակով Եվ որակի սելով ես կասկնամ ծարայություն, նավերում, մարդուշ, եվ այսօր լիպանանի հայությունը ունի այս կարողականությունը։ Հետևաբար կգտնեմ լիպանանի հայության վերականգնումը համազգային դակնապ, ու մասնակցություն պետք է դառնա։ Աստծո սպասումով հայրապետական ճոճ ուղեցի մեր ժողովրդի բոլոր զավակներուն մասնագիտ ստանալու դիպանանի հայության վերագանքումի աշխատանքներուն հստակորեն ուզելուս է Լիպանանի հայությունը աչեն ցախեն եկող տարօրինակ թերակություններու սկսական արդարություններու միագողմանի մոդեցումներու գարիքը չունի Լիպանանի հայությունը նյութական օժանդակության գարիքը ունի Պարզ ու հստակ դեսվով Լիպանանի հայության վերագանքումը գշեշտեմ հավաքապար պիտի գտնի Հանցնախումբին լիպանանիներս մաս պիտի գազմեն երեք համայնքները երեք ուսակցություններ երեք պարեսիրական միություններ Աշխատանքը պիտի կատարվի ծրագրված ուսումնասիրված կերպով, ոչ բարեկարական կերպով, հետևողական կերպով, մասնակցության մեր բոլորին, լիպանանի վերագանքումի օժանդակությունը ևս, պատահական կերպով պետք չէ կատարվի Այդ ծրագրված մասնակցությամբ ինչպես լիպանանի վերագանքումին նպաստող բոլոր աշխատանքները Եվ մեծ դարընկելի Գյուղ կաթողիկոսությունը Եվ մենք անձնավես մոդեր պիտի հետևենք պիտի մասնակցենք Եվ ինչպես միշտ Այս անգամ ևս մեր աշխատանքները դարձյալ կգրկնեմ միտելնան ծրագրված և մանավանդ թափանցիկ հաշվետվության պատասխանատվության բարձրագույն աստիճանի ոգիով Այսօր ընթացքում Զորակցական
Wer hat sein Herz da krank? Hayastani, Arzaki, Özbürki, me polor badasana dünerungo me bedagan, karakagan, yev hokevor. Նաև հերացայնային խոսակցություն ունեցանք օդարներուն հետ, հոգևոր գետերուն հետ, հեսպաններուն հետ, հոլորնա առանց խդրության, իրենց զորակցությունը և օժանդակության պատրաստականությունը հայտնեցին. Ոչ իրեն մի քանի ժամեր հետո Հայաստանի բսեբաշուկ պարճաբետ Նիկոլ Փաշինյան հրացայնեց մեզ. Քիչ առաջ եկեղեցի մուտք գոցերը առաջ հարցյալ հրացայնեց մեզ. Մոդեն հետաքրքրվեցավ մեր ժողովրդի ինգացության և վերաշեշտեց իր հաստարությունը պետական մասշտաբով և հորսնամես զորակցելու իբանանի հայության վերականգնումին։ Ավա սիկցապահում մեզ ետ կգտնվին Հայաստանի պետությունը ներկայացնող պատվիրակությունը։ Հատուկ օդանավով եկած են այստեղ և օժանդակություն բերած լիբանանին, մեր սիրելի լիբանանին, և հարաճիկա օրերուն ևս նույն օժանդակության գործընթացքը պիտի շարունակվի նաև ներառելով հայ համայնքը։ Իմ սպասումս է, որ մեր բոլոր կազմակերպությունները Ասպիրքի մեջ մեկ հասցեր ունենան, մեկ ուղթյապ պտացեն և խործեն լիբանանի հայության վերականգնումը։ Կգրկնեմ այս հավաքական աշխատանքը պիտի կատարվի մի աստափար։ Մի աստատար հանկանակություն պետք է հելնա, ամեն դեղ։ Եվ հանկանակության արդյունքը պետք է ուղարգեն այստեղ և հաստեր ստագել, որպեսի մեր ճամբով լիբանանի մեր խաղութը իրան փոխչության մեջ ներկայացնով հանցնախումբին փոխանցվի և հանստախումբը արդեն կազմված է և բանսկ իր աշխատանքին պիտի սկսի։ Երրորդ հաստատում, լիբանանի հայությունը միշտ սկսած է և պիտի սկսեն, մենք պետության հետ ենք, մենք պետականության հետ ենք, սակայն պետության իրենց պաշտոնները չարաշահով, իրենց պտտածության, իրենց ամպարով, ամբարգեշ ոտեցումով, պետության կանցը գողովտով, ժողովուրդը գողովտով, գեղեքով անցերում թենք, բայց է ուստակ, մենք պետության վերաշինության միշտ մասնակցած ենք և պիտի մասնակցինք, սակայն նման պաշտոնյաներում իրենց աթոռները, իրենց հանգամանքները, իրենց ունեցած դիտակները զանազան դեղեր, շահակործով անցերում թեմ եղացենք ու բիտա ալնանք։
Asona misterum. Lipanana yerek tak napner timakravets. Paracina hamashrayin tak napne. Besagatse jahrin. Daratsuma naye ipananen nes. Yeko taktava dndesagan taktavne. Yev yerot. As podyurin stertsats taktavne. Verchin yergu taktavterun. Padaskanadum Պետության պաշտոնադարներն են առաջին տրամադրային դիպանանի մեջ ծրույթը, որ հպարտություն գարտեր ամբողջ աշխարհի մեջ, այսօր կան թված է, ով է անցանքը, ուր է անցանքը, ով է պատասխանատուն, այսօր ժողովուրդը İr unetsat sıramin dereçe. Joğurtin kumarı ur katsatı. İçmez otta korsubat, kapşaha korsubatı. Kristos kese dönnesi. Dur ıs haşir dönnesutyanko. Այսօր ժողովուրդը հաշիվ կմահան չէ բոլորեն։ Հաշիվ կմահան չէ ամիսներ անցած է։ Եվ տրամադրներով առջև ժողովուրդը կարգի կսպասե իր ունեցած գումարը առնելու համար թեկուզ գաթիլմը։ Ամիսներ անցնին, ով է անցավորը, ինչ է սխանը, ժողովուրդը հաշիվ կմահանջի։ Ինչ կվերաբերի այս պայթումին, ինչպես եղավ, ով եղավ, ներսեն, թուրսեն չենք գիտեր, սակայն հոս հավաքական պատասխանատվություն մգա։ Գիտելով անտես, այդտեղ թրված նյութերը, քիմիական պայթուցիկ նյութերը, գերնան բնակեր ժողովրդին կյանքը, ուր է պատասխանատուները։ Ժողովուրդը հաշիվ կպահանջի այդ պատասխանատուները։ Մի քանի օրեր առաջ Լիբանանի Հանրապետության նախագահը ըսած է, թե Լիբանանի թատարանները բոլորին առջև բաց դնելու։ Եվ հուսանք և կսպասենք։ Սակայն Լիբանանի թատարանները իրենց սրահներով արդյոք պիտի կարենան բազմաթիվ թատյանները ընդունել ներս և թատել։ Ժողովուրդը փողոցի չածել։ Լիբանանի ժողովուրդը ճիշտ է ոտքի ելավ, սակայն շատ ազնիվ գտնվեցավ։ Ժողովուրդը փողոցի չածել։ Մենք ժողովուրդին հետ ենք և արդարություն կմահանջենք։ Մենք ժողովրդին հետ են և հաշվետվություն կմահանջեն։ Սակայն ըսկույշ ժողովրդային ցույցը չշահագործվի այլ նպատակներում, քաղաքական կամ համայնքանի։ Արդարությունը, հաշվետվությունը, պատասխանատվությունը ժողովրդին իրավունքն է պահանջելը։
Şoğulurtu yentaga biliçemna dedagam bana sana dunerun. Ciş sagalak. Dedagam bana sana dunerun mete biliçemna. Yentagayın hamara duyen şoğulurtu. Yegegesin çıgırlar andar perbınar ayıs Ոջիրներուն փտածության ժողովուրդը գեղեքով հապշտագով այս անձերուն թեն այս խորի մոլուտջումներուն երևույթներուն թեն ինչպես Պողոս առաքյալը գսել հոգեբանականը Քրիստոսի դեսպանն է Պողոս Քրիստոսի դեսպան Մենք հավատարիմ դպնայն ասպտաշուչի արժեքներում, սկսվունքներում, ժշվադություններում։ Այսօր մենք կպահանջենք, որ դիպանան են ես տիրը արդարություն, հաշվետվություն, բադասխանադվություն, և հաստատվի կարավարման այնպիսի թրությումը, որ թեպի ժողովուրդ ուղված ըլլա, լսե ժողովուրդին ցայնը, պահանջը, ժողովուրդին գարիքները սպասում է։ Լիբանանի հայություն, այս գիտակցության, այս նախանձախնդրության ու հանցնարության, մասնագիտ ստացած է Լիբանանի իշխանության Երես փոխանական խորհրդարան են սկսյալ մինչև կառավարություն։ Պետական կառույցեր ներս գործող մեր փոխար պաշտոնյաները եղած են հավատարիմ, հավատարիմ, բարգեշ, և ստացած պատասխանատվության, և հպարտության ուզենք հայտարարել, հետևաբար սիրելիներ, այսօր Լիբանանի հայության վերականգնումը մեր ազգի օրագարկին վրա պետք է առաջնահերթ դեր կրակել։ Ես այս սպասումով անգամ ևս կոչ ուղեմ մեր ազգին բոլոր զավակներում, գործնապես մասնագից դառնալու Լիբանանի հայության վերականգնումին։ Դեռ դարձյալ իմ աչքերս ուղղած դեպի մեր երկտավոր հայրը, կառաջեմ որ Աստված հերու մահեր Լիբանանը, մեր համայնքը, Հայաստանը, Արցախը, մեր ամբողջ ազգը ամեն տեսակ շարը ու չարիք է, որպեսզի Աստվածային օրհնության մեր ժողովուրդը զորացած շարունակե իր կյանքը այժմ և միշտ Եվավիթյանս հավիտենից ամեն։